Մարկո Բրտան հարձակման երյակը հետևյալն է, ձախից համար 9, Եվգենի Կոբզ առաջից համար 18, Խուան Ասոկար եւ կենտրոնում համար 90 Եվգենի Բուդնիկ, գլխավոր մարզիչը Ալեքսանդր Գրիգորյանն է։ Այսօր հայազգի մասնագետի մարզչական նորամուտն է Հայաստանի բարձրագույն խմբի առաջ անցկացրել Ալեքսանդր Գրիգորյանը, դեռ վաղ է ինչ որ գլոբալ փոփոխություններ ակնկալելու համար։ Ջորել Դեսիրեն մտավ Տուգանային նրա պարակ եւ Էդվարդ Կպոդոն է վստահ խաղում, պետք է հեռացնել գնդակը։ Արեցին դա ուրարտուի ֆուտբոլիստերում նույն նախորդ խաղում էլ, անկյունայինից հետո գոլ խփեցին, Լուիս Մաթեուսը դարձավ գոլի հեղինակ, Ռուսլան Զայերկո թույլ էր հարվածը եւ այստեղ դրության տերը Անատոլի Այվազովն է։ Ելու ամենաիրական հնարավորությունը ունի հենց Վիբետ Հայաստանի գավաթի խաղարկությունում հաղթելու շնորհիվ։ Դարկո Ենոկ տեղափոխվեց կենտրոն, հարված, մի փոքր շեղ ստացվեց, իհարկե ձախ ոտքով առաջ ուղարկեց գնդակ Անատոլի Այվազովը, Եվգենի Կոբզար եւ գոլ! Բացում է հաշիվը ուրարտուն, շատ հանկարծակի ստացվեց այս ամենը, թվում էր ոչինչ, չեր խոսում այն մասին, որ ուրարտուն կարող էր առաջ անցնել հաշվի մեջ, սակայն այդ ամենը տեղի ունեցավ, կտեսնենք կրկնապատկերը, Անատոլի Այվազովի փոխանցումը առաջ, ով սխալվեց այնտեղ լորի ֆուտբոլիստներից, կենտրոնական պաշտպանները անուշադիր խաղացին եւ Կոբզարը դիրում գնդակին, բայց արագ օրենել կորցնում է։ Եուլե Բուտնիկն է գնդակով, հարված, բայց կարելի էր փոխանցել ձախ Կարեն Մելքոնյանին, վերջինս առանցը ստացվում։ Այո, Լորին շատ կօգներ այսօրվա խաղում, հատկապես Լևան Մարչարաշվիլին, շատ ունիվերսալ ֆուտբոլիստ, որը մի քանի դիրքերում խաղաց Դավիթ Կամպանիայի գլխավորությամբ, Ռուսլան Զայերկո եւ Անատոլի Այվազով, հաղթող էր դուրս գալիս նաեւ հավաքականի հիմնական դարպասապան է, իսկ հիմա Այվազովը փորձում է ստացած շանսից օգտվել, Եուլե դարպասածողն է փրկում ուրարտուին, Դեսիրե շատ բարձր է հարվածում, Դեսիրե եւ գնդակը բաժին է հասնում Կոբզարին, Բուտնիկ հարված եւ գնդակը չի հայտնվում դարպասում, բայց ինչու դուրս եկավ դարպասապան։ Եվ այսպես Ռուսլան Զայերկո շեղ ստացվեց հարվածը, 1-0 փոփոխություններ կան թիմերում, առաջին խաղակեսում ուրարտուն կատարեց հարկադրված փոփոխություն, հիմա էլ Լորին է կատարել փոփոխություն արդեն խաղը ուժեղացնելու նպատակով, եւ հիմա այդ ամենի մասին կխոսեմ ավելի հանգամանորեն։ Եվ այսպես նախ ուրարտուի մեկնարկային կազմը, դարպասում համար 1 Անատոլիայի Վազով, պաշտպանությունում ձախից համար 23 Նարեկ Պետրոսյանը, բարձրագույն խմբի առաջնության վերջին 4 հանդիպումներում 3 գոլ է խփել, դեպի Տուգանային հրապարակի ուղարկում գնդակը չհասցրեց հարվածել, Ասմենդի Ռոբերտ Մինասյան կարող է խաղալ հարձակման կենտրոնում, նախորդ մրցավեճում գործում էր ձախ եզրում, փոխանցում Տուգանային հրապարակ, Ասմենդի եւ Անատոլի Այվազով հերթական անգամ փրկում է այս դարպասապահը, իսկ այստեղ հերացրած գնդակը Կպոդոն, Ռուսլան Զայերկո Տուգանային կիրաստի, ռուս ֆուտբոլիստը հարված, տանգավոր հարված էր, բայց առաջնության մեկտարկում արդյունավետ ֆուտբոլ էր ցուցադրում, բայց Դեսիրեի Լորի վերադառնալուց հետո ստիպած է նստել պահեստայինների նստարանին, Դեսիրե եւ հերթական անգամ Անատոլի Այվազով հաղթում է Լորին, գոլը խփել է Կոբզարը, եւ գնդակը չի հայտնվում դարպասում, հերթական անգամ դրվագներում փրկեց իր թիմին Ջիմի Բենդ, ուրա փոխանցում Արթուր Ավակյանի ուղությամբ, Ավակյանը հարվածում է, անդրադարձ կար Ջիմի Բենդ եւ հերթական անգամ Անատոլի Այվազով ֆունկցիոնալ առումով հարված ստացավ դեմքին, Բուդնիկը դժգոհություններ ուրարտուի մարզչական շտաբի կողմից, Արթուր Սաֆարյանը ցույց է տալիս, որ նա տեսել է ամեն ինչ եւ դեղին քարտ է ստանալու, կարծես թե Լուիս Մաթեուսը նկատվեց, որ հարված ստացավ դեմքին, Ջուլիոս Դեյվիդն է ստանում եւ սա նշանակում է, որ նա հեռացվում է խաղադաշտից, այո, Կարմիր քարտ եւ Ջուլիոս Դեյվիդը ուղևորվում է հանդերձարան, չի նշանակել մրցավարը,
անկյունային։ Ամեն դեպքում Լոռնի ստանում է եւս մեկ հնարավորություն։ Ժամանակ կա, չկա այդ ժամանակը, վերջ։ Վերջ Ուրարտուն Ալեքսանդր Գրիգորյանի գլխավորությամբ անցկացնելով իր առաջին հանդիպումը ձեռք է բերում Վիբեթ Հայաստանի գավաթի խաղարկության